ծախված երազը։ Մեկ թուջարը կիլն է։ Շատ հարուստ կիլն է։ Կիլնը ուր մալ կտա ուր լաճում։ Կսը իսկ մեռնի։ Իմ մալ տաս իմ խորողբերքերուն, իմ խորողբոր լաճերուն։ Ուրիշնիր չուտին, վարքի ուրախանան քեֆանին, ըսքյանին ծաղեր։ Վերջ դու կծրիս, սարեր կինիս, շատ խեղճութին կքաշիս։ Լաճ կթղնը, մեկ խորջն վսկը կառնը, հուրցին կխեցնը կերթա։ Շատ կերթա, ֆխկարա կիլնը։ Հուրցին կծախը, հուր խալավքիր կծախը, զմեն կանը փարա։ Կուտը, եղսիր կիլնը, կինը աղշար։ Ձմեր կիլնը, ցուրտ, կերթա, խրաբա ճաղացըմ կմնա, գիշիր կկաթը վարկել խուն, քաչալ կիլնը, կելող կմրմրա, սուրակսը, իս տերթամ ճրտում վե, թամիշ ջուր կավարիմ կել խուն, ենտեղ երազըմ կտեսնա, երազի մեջ կտեսնա, լուսնակ կայնած վրճապ թիվին, Երկու աստղ կայնած վեր աջ թիվին, երեգակ իրեք տիր թամադար կիլնը։ Իրիկ տիր ինպես կտեսնա։ Անել կսը, նա ցրտու մեջ, նա ինչ երազը իսկ կտեսնամ։ Կմնա չուր խլիսում։ Կսը, ահ դիլնը, չուր մեկ չսը, կու իրազ խեր իլնը, իսկ սա չանի։ Գինը աշխարհ կան կգա, ուր իրազ կմոռնա, կերթա մեկ քարիմ տակ, բարոշ, տեսնա մեկ մարդըմ անկնարեն կգա, ծառըմ քեշիր մզխախար, դրեր վար ուր ծիուն կգա, հեմմեն ճղեր մեկ արջ կախի, ինչ աչքին կավ քաչալ, Քաչալ շատ վախացավ, էլավ ենտեղեն աս քաչալ արից տարավ ուրտում, քաչալ անութ է, անուբոգ եկիր հիրար, ճուրել չկանա խմը, ենել չայը էպի, էտու խմավ, անուբոգաս կակացավ, էսաց, քաչալ, գիշիր հերկենը, մեկ պատմութին արա, մինք ականջանինք, Խաչալնել էսաց, աղա, զենեթու պան չի գա, հտնտիր փոշմնավ, էսաց, էս մարդ էսկանդար աղեկութին էրած զիկ, կերակուլ էտու, մեկ ոչինչ պան զենե ուզից, իշ չկարցա խեքատմաներ անու համար, գիշիր վարմի ընցներ, էրած ինկավ միտ հակամը կա, էսաց, աղա, Իս երազ միմ տեսիր, էսաց, աստված խերանիք ու երազ, էսաց, իս տեսա, իս խրաբա ճաղաց մեր, երազի մեջ տեսա լուսնակ կայնիր վարիմ ճապ թիվին, աստղիր վար աջ թիվին, երեգակ իրեք տիր թամադար էլավ, աղեն էլ էսաց, վուրտա ասկունը, բիկ ու էրաս ծախը, էսաց, թիկը ծախվը, իսկը ծախիմ, էսաց, դու ծախը, իսկը գնիմ, կի ինչ կախիտ, իս շատ զանգըն մարդմիմ, էսա կեղ զմենել զիմնը, թող զան տասերկու կտուր կեղել զիկա, զի շատ ունիմ, ոչխար շատ ունիմ, ամեներ տվիրիմ քի, Կու էրաս տուզի, համա իմեր լավ շախիս, մինչիվ իս կտարնամ։ Երողքից զգեղի ռես իպը, տերտեր իպը, էսաց, մինչիվ մկա իսներ զիրաղեն, մկա քաչալնը, իմալ տվերիմ աս քաչալկեն։ Փարչըմ ոսկը առից, էթալ վարծիուն, Ազին խեցավ կնած աղշարք, շատ կան իրը,
ուր ոսկիկ պիտուն խլսավ, ծին ծախից կերավ, խուր խալավքիրն էլ ծախից կերավ, եղսիր էլավ շատ շիվարացավ։ Կենաց հուրուշ կաղաքը, էլավ տուս, էսացին քուր, իսիր թամ կաղաք, թակավորու կաղաքը, ձի տպրնին, որտա ձի պրնին ալթղնիլ չկա, իսանտեր մարդին, իմ սլամատ ենի, իս մնա մաջ ասկերես մնք տիրուն, չուր խլիսուն, էրթամ կաղաք պանիմ, պարային իզիմ ձեր տամ խացի ուտիմ։ Կաղաք դել, թագաբուրին աղջիկըմ գիլնը, ոզրը լաջ զան շատ կուզը։ Աղջիկն էլ, ըզ ոզրի լաջ շատ կուզը։ Կզրուց սխա ոզրը լաջում։ Սհատ վիցին, կարնի մեկ սիվցի, մեկ կարմիրցի, մեկ սվտակցի, կարնիմ թանգմալ, ինչ իմ խոր կա, կխագնի մարդու խալավ, խդամնել կխագնի մարդու խալավ, կգանք կերեզ մնքը տիր, սհատ ինչ կլնի վից, արի ձի ար պախը։ Են էլ կիլնը, կգա խդամնել կպիրը խիտ, սհատ կիլնը վից, մաջ կերեզ մններուն կանք կգա։ Ոզրը լաջ չտեսնա։ Կսը ոզրը լաջ, ջանը, էս աղջիկ օրոսպը աղջիկ մը, իս չմ կանա փախցը։ Որտա փախցեցիմ, անու խեր թագավուրը, իմ վիսկը կտրը։ Ուր աղջկան բան չանը։ Թղ աղջիկ կան գա ուր խամար, խլիսուն կգա տու, էլ մել իս անույիմ անզիմն է։ Աղջիկն էլ խդամուչ կսը, խորոտ կանարը, խինք ոզրը լաջ չպախկվ է գիրզմններու մեջ։ Խդամ կան կգա, մահմուտ աղեն կխը։ Թագավարի աղջկան կսը, ահա, մեկ մարդըմ գոստայը, կսը պրնպի։ Խդամ ձեր կթալը, մահմուտ աղը ճիվ կպրնը։ Աղեն ինտեղ կլա, կտամանչուր կլխուն, կսը իս խիղջ մարդիմ, ինչ տանի զի։ Կարնը կտանը ես մահմուտ։ Թագավուրը աղջիկն էլ կսը, խդամ, նա մարդ քանց ոզրը լաճը շատ խորոտ է։ Մահմուտ աղը խալավքիր կփոխին, աղեն տեսակուն մարդ մը։ Աղջիկ կսը, մահմուտ աղա, իլը փախի յանք մսրա քաղաք։ Կիլնը սիվցին կխեցնը, սվտակցին մահմուտ աղեն կխիցնը, կարմիրցին խդամ կխեցնը, իրեքնել կերթան։ Կերթան մսրա քաղաք, չեն մտնի քաղաք, վար հախբերին կնստին։ Թագավուրը աղջիկ կսը, ըստա մսրա քաղաքն է, անու սանթանած շատը, մի աչք տինը ինը, մինք ազմիտը մորնանք, մնանք անութը։ Մի սլամատ ենը, մինք նստինք էսատիղ վար հախպրին, խացուտինք ճուրխը մինք նուր էրթանք։ Մահմուտ աղակսը, իլը սիվտակ ծին խեցը, խորջն ոսկը արխակի, կուծին վար կահվը տուր տատրը, ան կահվեն կենա։ Կահվը չրախ, կուծին կտանը, դուր վեր կտանը, թղտանը։ Դու ռհատ դստի կուտեղ, վավ կգա կահվեն, մեկ խատ չայը տու, վավ կերթա կահվից, մեկ խատ չայը տու։ Ձեր տու խորջն, մեկ բեդարը ոսկի լիս կահվը չու դազգը վերա, մեկ լուպ լել կտաս կահվը չրախին, ինչ կուծին կպիրը, կուծին խեցը արը, ինչ կգաս ուշի կարը։ Են կահվեն թագավորական կահվայ է, հսոր ուրբաթը, խոտբակա, խոտբից կիլնին կգան ան կահվեն, մե մեկի կսին, նա ինչ մարդեր իրը, նա կանդար չայը իտումի, նա կանդար ոսկը թափից, են չի չսեցինք դու հուր դուս կգաս, հուր դեկ իրթաս։ Չրախ կորողքին հիտիվքի, կերթաս կուտեղ կնստիս,
ինչ կան դար չայը կտան խմը, մեկ պարակուծոցին մի տա։ Կխարցնին, դու ինչ մարդիս, դու էլ էսա, իս զանգին մարդ միմ, իկիրին մսրա քաղակ, դում ծախեցեք, որ տա իս գինըմ իմ տուն պիրիմ նստիմ հինի։ Կահվեցին կյորողքին, մավիր տուն կա ծախու, խարիր ոսկը կիլնը, դու երկու խարիր ոսկը դու ար։ Տուն ծախող անու վխկարութնե ուր տուն կծախը, չիլնեմ անու հաղ կտրիս։ Տան ծախող եկավ կահվեն, ոզրքիր ասեցին, կուտուն քանիմ կծախիս։ Տան տերեսաց, խարիր ոսկը։ Ոզրքիր մեկն ասաց, տաս ոսկը իմ խաթր արա։ Մեկ էր ոզիր ասաց, տաս էլ իմ խաթր էրա։ Մնաց սաքսան ոսկը։ Տան տերեսաց, թղթու կողթիք կերմոզի տուն առներ, վրեզի պերիր կահվեն, քսան ոսկը զիզարար արը։ Մահմուտ աղեն, երկու խարիր ոսկը էտու ասաց, դու խեղճիս։ Աստան պոլնիս արից մոտեն, իտու ասկահվը չի։ Եսա տուն վլա սարսպի։ Կահվը չին կնած տուն վլաց։ Եսաց Մահմուդ աղա, տուն վլաց է, էրթանք կու տուն արնինք պիրինք։ Մեկ ծին Մահմուդ աղեն խեծավ, մեկ կահվը չին խեծավ, էլան իգին հաղպրի վերա, օրտա տուն պիրին։ Զատնու կտիսնա, մեկ չադր վր հաղպրին զարկածը, չադր զմրութը արևու պես կպելը։ Մահմեդ աղեն կսը, դեր աստված, նա ինչ չադրը։ Ադ չադր թագավուրը չադր տիլն է։ Դու էր կտարնա կսը, ջալաբդարու չադրն է, ինչ ուղջարը տարած ծախած։ Կահվեջին կսը մաջուր մտքին, աս մարդ թագավուրը լաջ է, աս անու չադրն է։ Երկուսն էլ կգան, որ տա չադր տենցնին, թագավուրը աղջիկն էլ կսը, խդամ, իլի աչկով արա, թղկանը ստա, միամութ է։ Ոսկը ատորքիր դրած, երկուսն էլ կնստին վերա։ Թագավուրը աղջիկ կնստը յոթ փարդը հիտիվ, հուր մարդու խալավքիր կխանը, հուր կնկան խամլ կխագնը, այն կանդար խորոտ կիլնը, օրտա մեկ չամիջ ուտը անուբոգվե կերևա, մեկ ֆնդուախ կզարկիս սաղ կսիվնա։ Մահմուդ աղեն կերթա կտիսնա զաղջիկ, խիրք կերթա իրի քոր կմնա ասկու, խդամ կգա սերտ կմաժը, խիրք վերեն կգա։ Աղջիկ կսը, աղա, քարսուն յոր կա, մինք ճամբաղ կգանք, վրեք ու խել չգնաց, վրե մկա կենաց։ Մահմուդ աղեն ասաց, էչուր մկա իսկ սեր, դու իմ աղենիս, իսկ չեր գիտե, թի աստված քի տաներ զի կսմատ, զի տաներ քի կսմատ։ Մահմուդ աղա կսը, լազարա, խացմ կիր, երթանք մսրա քաղաք, մի ամոթը կահվչու մոթեն։ Խաց պիրին, ինչ կահվչու աջ ինկավ անու վսկի կտելքիր, յոթ թագավուր ելնեն մեկ ան էմակ չեն կանաշին է, ինչ թագավուրը աղջիկ շիներ էր։ Կահվջին մեկ փրտուջ էտու պերան տատրավ, էլան ուրին ստուն պարցին եկան քաղաք։ Չորս օր կմնա, մեկ պարավըմ խաց եկան կգա, կգա Մահմուդ աղա տուն, խաց կառնը կիլնը տուս, երթա թագավորը հուդեն կնստը, հուր կելող կտնը կետին, հուր ոտնիր ըսկնա կցեցը։ Թագավոր կսը, պարավ ատ ինչ կանիս, միամոթը։ Պարավ կսը, թագավոր, քու քաղաքի մեջ մեկ մարդ միգիրը, կնիկըմ կա անու, ինչը խերեգա կպելը, յան տու պիրիրքի խամար, յանիս ըզի տսպանիմ։ Պարա,
հսոր կնա վաղ արի։ Չէ, իլահի հսոր տիլն է։ Հագավուրն էլ կյորխկը անու դիվան մաչլիս կժողվը։ Կսը, պարվու խոսք ինչ հղ տկատարվը։ Ոզիր մենտեղ կսը, թագավուր, մի ճամբախեմ կա, իրի քար իր 66 տարի կա, մարդ չեր թագա, գոծուկը։ Որ տա պացվի, օրեն իրի քար իր 1000 ոսկը մի օգուտ է։ Հորողքի, Մահմուդ աղեմպի, են ճամբախ թախպանա, չախոչը կանա, ասկնիկ ար պիքի։ Թագավուրն էլ կիլնը, մեկ խորջն ոսկը կտա ոզրին, կիլնը զավթեն կհորողքը հիդիվ Մահմուդ աղին։ Կսը, արե, թագավուր քի կկանչը։ Մահմուդ աղեն կիլնը կգա։ Մահմուդ աղա կսը, զի ճամբախըմ կա, իրեք խարիր 66 տարը կա, կուծուկը։ Օրան ճամբախ պացվը, իրիք 66,000 ոսկը օգուտը իմ քաղքին յուրական։ Կնա, պաց, արը։ Մահմուդ աղեն էլ անուկսը, է ասքարտու, իս երթամ պանամ։ Թակավուրն էլ անուկսը, զիթու ասքար չկա, կերթաս պանաս պաց, չս պանա, ասքովիս կզարկիմ։ Մահմուդ աղեն էլ կիլնը, 4 ավուր մոհլատ կուզե։ Կինը կգա։ Կգա ուրտում։ Շատ մահլազականը, ենկանդար մահլազականը, որ տա լուն լպստրա անու իրիսեն, 7 տիղով վիսկը կուտրե։ Ձեր կտնը ծուց, կգա մա կնիկ։ Կնիկ կսը Մահմուդ աղա, հերիք դու ըզի արիր, ինչ շուտ զենե կշտացար։ Կսը կնիկ, քյանե չեմ կշտացիր, համա թագավուր ընց գնա խաբարըն տվիրի։ Կսը 1000 ափսոս քու մարդութին, քու կտրուչութին, վրտա տուգաս մսրաքաղակ, նամուս մենիս մաշալա քի խամարսի։ Իլը, իլը սիվտակցին խեցը, աստուր բռնը քու ձեր գնա։ Մահմուդ աղա, աստծու սիրունիլն է, սարըմ կգա հարճիվ քի, դու կահիմ ըսքի վարկուցի ուն պրնը, չինիս տակ։ Իրեք տիր դու տիլնի սարը կելող, իրեք տիրն էլ դու տգաս տակ։ Անսար օր կա վիշապը, հտն տիր կտարնաս վերա վիշապ կսպանիս, անու կաշին կտրապի, համա ինչ կգաս, աղշար կկանչի մի խեր սպանող իրը, դու հիտիվ քի մի իրիշկը։ Մահմուդ աղեն էլ կգա, վիշապ կսպանը, արնե խիղիղ կիլն է, Մահմուդ աղեն կպիրը վար ճամխի։ Էն էլ կգա հուր հիտիվ չի իրիշկը, աղշար կկանչին մի խեր սպանող իրը, մի նայար իրը, հիտիվ չի իրիշկը, սհատվամ ճամբախ կզատնանա։ Աղջիկըմ կկանչը, աստծո սիրուն Մահմուդ աղա, ըզի նա եղսրութնից ազատա։ Քեթր գիրիշկը կտիսնա աղջիկըմ գո մաչ կպրնը։ Էն էլ ծեր կթալը, զաղջիկ կքեշը տուս կպրից։ Հակավուրը աղջիկ դուրդին կտենը։ Կսը խդամ արը, աղեն հավիմը իպի, քամի էլ բալայը, իս զաղջիկ տանիմ համամլամիշ անիմ, դու Մահմուդ աղեն տար։ Էն էլ կիլնը կգա, կտիսնա կնիկը գո անտեղ կպելը։ Թագավուրը աղջիկ անու սոլ չկանատնը, խիրկ կերթա կինի կետի։ Թագավուրը աղջիկ կգա, սերտ կմաժը, կժրեցուցը։ Կսը աստպաս քուտուն ավրը, ենա 7 կերտ ու ըզի կպերեր, քու խելք չգնաց, հսոր կնաց։ Էն էլ կսը, չուր մկա իզգիտիր, դու իմ մոր սիվ անթարուցներ։
Իս ինչ գիտիր աստված ձի տաներ քի կսմատ, քի տաներ ձի կսմատ, դու ատարս խորոտ էր։ Մահմուտ աղեն էլ կիլնը, վիշապը կաշին կարնը կտանը թագավուրը։ Էն էլ կիլնը խորջըն վսկը կտա Մահմուտ աղեն։ Կսը իս գախեր մեկ պարվող խաբար հապով աս Մահմուտ աղեն տր կուրսուցել։ Էն էլ ուր վսկըն բութուն ծվրից վար վխկարեք տերում։ Եսաց կուպարեն խարամը։ Էթուաղ էրի տում։ Պարավ էլմել իրի խացե զխկումնուտը, հուրխած արից էլավ տուս։ Գազըմ իտի վրուր գլխում, նավտ բռնից ծեռ։ Իրը թակավուրը տուն։ Թակավուր եսաց, պարավ ատքի ինչի էլ իր։ Եսաց, միռնիմ քու արևուն, իսկի ըսիցի պի Մահմուտ աղեն կորսցու։ Դու հորող կեցիր, կնիկ մելի պիրուր, ինչ երեգական պես կփելը։ Դու իմ ռկուն ատար զարիր։ Դորիս էն էլ կաս կտնը, նավ տտա որում։ Թակավուր կսը, ատպան չիլնը, դու իմ նամուս կթափիս, քի ինչ կպը։ Կսը, զի կպը, դու պերիս ըզ Մահմուտ աղեն սպանիս, անու երկու կնիկ պիրիս քի խամար։ Պարավ, հասոր չեմ կանա վաղ։ Կսը, չէ, իլլահի հասոր տիլնի։ Կսը, պարավ, դու գնա, քի դավի չկա, իսկ կպիրիմ կսպանիմ։ Թագավոր հուր դիվան մաշլիս կժողվը, կսը, Մահմուտ աղեն ինչը կսպանինք, անապարվու խնդիրք կատարվը։ Ոզիր կսը, խիվն ծը, Քեբրիտ պի թալքու մինդրը տակ, ինքի վերա, հորողքի հիտիվ Մահմուտ աղին պի։ Սա Մահմուտ աղա, իս կմերնի, լոխմա հեքիմ եկի վարզի, զի ասիր ամախուտնի խնձոր, ամախուտնի ճուր չիլնը, դու չես ժրե։ Թիոր դու սավատա, ինքի վարքու կուղիրուն, սա իմ կուղիր վարզի կպեկպեկվին։ Մահմուտ աղեն էլ կիլնը կգա կսը, ութ օր զի մոհլատ դու։ Ենկանդար մահլազականը, որտա լուն իրիսեն լպստրա, յոթ տիղով վիզ կկուտրը։ Կգա մա թակավուրը աղջիկ, կսը, դու հերեք քու կնիկ պիրիր, ինչ շուտ մնեն կշտացար։ Կսը, բոլա իս մնեն չպ կշտացիր։ Հալա թագավուր ընց գնա խաբարըմ տվիրի զիկ։ Անել կսի, գնա մաքու թաժակնիկ, իսկի թավել չմ իլնը։ Պստիկ կնիկ կսը, դու հերեք ըս զիպերիր, ինչուտ զեզնե կշտացար, ատարս մահլազա կենիս։ Կնիկ կսը, զի թու մահլազա չկա, թագավուր զի ըսիր, ամախուտնի խնձուր, ամախուտնի ճուր տպիրիս։ Անել կսը, ապսուս քու մարդութին, ինչ դու տգաս մսրաքաղաք նամուսենիս, ըստին աֆարը Մահմուտ աղեն, ընց կնա մարդն է։ Էլի, էլի ես կարմիրցին խեցը, էսաց, կարմիրցին կերթա խա երկնուց, չվախանաս, չինիս տակ։ Թուղթըմ կերից էդու անում, էսաց, նա թուղթ բռնը քու ծեռ, չինի տակ։ Որտա քու ծեռնեն ինը տակ, դու անպատճար կմիռնիս։ Աճուճ մաճուճ կիլնեն, ըսքու ծին կվիրիցեն, կտանին յոթ ծովու կղզին։ Կտնին հալամը վախանա, նա կադախեն տիքու ծոց, քու ծին դուր կտանին թղթանին, անդե դուրըմ կպանաս, կերթաս նիրս, իմ մեր նստիր ինտիղ խած կթխը։ Ճապ ծաս թալիր վր աչ թիվին, աչ ծիս թալիր վր ճապ թիվին, քան Փալևանի շրիտ քաշ կերթան անուծը ծիր հետևանց։ Էնու քինդ քան գութնը խուպնը, իրիք հողկա վանած ամուն տրիր բերան, կչպ չպացուցը։ Աստու սիրունիլնը, անուծը ծիր թալքու բերան, ըսքի չուտը։
Են էլ կսը, իմ լաջ, դու պարով եկար, դու դուր լիր չուր մկա։ Դու ել ըսա, կու աղջիկ մնակ էր։ Զի հորողքից ըսաց գնա մտի մեր, խենք ինչ խի, տարց արը։ Են էլ տսը, արեք տարեք խազ բաղչեն, թախուր խամար կանգա։ Մահմուտ աղա, աստու սիրուն, խորոտ կան արը։ Ամախոտնի խնձուր ու ջուր գոմաճ ատ բաղչինը։ Խարիր հաղփուր կամաճ ատ բաղչին, խարիր խնձուրը ծար կա, հալա անունք չին։ Կախտիկ քիչըմ ջուր լիս քուշուշեն, երկու իրիկ խնձուրել տիկ ու ծուց ար արը։ Հալա աստո սիրուն, բարվու լաճիր չակախին։ Են էլ էլավ, քիչըմ ջուր իլից շուշեն վե, իրիկ խատ խնձուր կողցավ իկիր ուր ծուց։ Եսաց, բարավ աստծու սիրուն, քու աղջիկ մնակը, ձի դաստուր տու իս երթամ։ Բարավն էլ խած էտի հարճիվ անու կերավ, ուրվտ թապիտու զանուցին պիրին։ Եսաց, դե գնա, աստված քու բան աջողը, հալաքու հիտիվ միր իշկը։ Իթուաղ իրը, իրը կես ճամխին, մեկ աղջիկըմ եսաց, Մահմուտ աղա աստծու սիրուն, ըզի նա եղսրութնից ազատը։ Ձեր էթալ անու փրչիր, քաշից էթալ վարձիուն իրը։ Աղշար կկանչին, մի խեր սպանող բռնեցեք։ Իթուաղ իրը, թակավուրը աղջիկ էլ մել դուրդին հիտը։ Եսաց, խդամ գոհան հավի մելիպի, քանց մի էլ բալա։ Եսաց, դու ըզ Մահմուտ աղեն տար համամլա միշարա, մինք զանու թաժակնիք։ Մահմուտ աղեն իրը, տեսնա ինչ, երեգակի բիչիմ կփելը մաչերկու կնիք։ Խիրք գնաց։ Թագավուրը աղջիկ սերտ մաժից խիլկ եկավ կելող։ Եսաց, աստված քուտու նավրեր, անվրեք ու խելք գնաց։ Եսաց, հապա չուր մկա իսկ ետեր, դու իմ օր անթարուցնիր, իս ինչ գիտեր դու ըսկում խորոտ էր։ Էլան խնձուրքիր կիրան, քեղվուկտիր տվին հինը ըսին, տարտու թագավուրին, բալքը ուտե, էլ չժերը ուր ցավուց։ Քիչ մեր ջուր տվին։ Մահմուտ աղեն էլավ, ըս ջուր, ըս խնձուր առից եկավ մա թագավուր։ Քեղվուկտիր քից մալը բան էլավ խնձուր։ Խնձուր իտու թագավուր կերավ, ջուր էլ իտու խմավ։ Թագավուր հուր կնիկ, էլան 14 տարեկան։ Եսաց, Մահմուտ աղեն իգիտ մարդը, խորջըմ ոս կտվեք անու, գախեր մինք պարվու խաբար անենք, անովիս կտրենք։ Պարավ էլ մել էրի խաց է։ Տեսավ էլան իրիկ կնիկ, իրիկն էլ երեգական պես կփելին։ Ըս խաց առից էլավ դուս, առից քիչըմ աղ, առից տանակըմ, կնաց թագավուրը տուն։ Թագավուրը եսաց, բարավ ատ ինչը։ Եսաց, աղը։ Եսաց, ատ ձեռած ինչը։ Եսաց, տանակը։ Յան տու տպիրիս իմ սիրտը մրաստը կատարիս, յան իս տպիրիմ ըս ձիտը ճղիմ իմ սիրտ լիկ աղենիմ։ Եսաց, բարավ ինչ մրազ ունիս։ Եսաց, իմ մրազ ինը, դու հորողքիս ըս Մահմուտ աղեն սպանիս, զանու իրիկ կնքտին էլ առնիս պիրիս քխամար։ Թակավուրն էլ էլավ հուր դիվան մաջլիս ժողվից։ Եսաց, բարվուն խնդիրքըմ կա, պետք է մինք կատարինք։ Մեկ աղեք եսաց, մեկ ավիր եսաց ոզրքիր, մեկ եսաց, խազար ափսուս ածեթ, դու կվարիս դիվնի խամար։ Անու քամալ ինչը, հորողքի պի ըսա Մահմուտ աղա, իս իլիրիմ 14 տարեկան։
զիմկնիկ իլիր 14 տարեկան։ Մի կպը, մի տուն եմ շինիս վարծովուն։ Հարի կարծատ, պատիր ոսկը, տաղթ թզե, տսվերկու պանջարա հինը իլնը։ Հեմեն պանջարեն էրեգական շուխ կաթը տակ։ Որտա մինք երթանք հինը ուրախութին ենինք։ Հորողքից հիտիվ Մահմուդ աղի։ Թակավուրը աղջիկ էլավ զավթին էսաց։ Ջահնմի, քու խերն էլ անիծած քու թագավուրիներ խիտ։ Հմեն տիր արը, թագավուր կկանչը, վրեմինք սավա տղայիք։ Թագավուրը սարիզ մինչիվ իմ տուն, թաղթը փուշ փռը, արաբեք սելիր ֆուրկունք տիր դու հիրար, բութուն ոսկը, ասքար մուզուկով չալկով դու հիտիվքի հալահմենան ոզրը քսու։ Զավթիեն էլավ իրը թագավուրը մուտ էսաց, ոլա Մահմուդ աղի կնիկ զի սիքտիր էրաց, ասկնա էսաց հմմենել ոզրը քսու։ Թագավուրն էլ հուր դիվան բահրավից թինամարդ բիրինք վիզ զանինք ինչ խինինք։ Էն էլ էսաց, ինչ բանկա զի խոսք արավ։ Մակայել ոզրը քսու պատրաստի հորողքի հիդիվ անու արպի։ Ոզիր էլավ երկու ամիս ուր ինչ կա չկա ծախից, խավիրն էլ ծախից ջորով պատրաստից։ Մահմուդ աղեն խելիսուն էլավ վիր, տեսավ խինգ գո մուզուկի ծեն կգա։ Ասքար պարիվ բռնիր, տատրիր Մահմուդ աղի հիվով։ Էլավ նստավ փայթուն, եկավ թագավուրը տուն։ Էսաց, Մահմուդ աղա, զի կպը դում շինիս, մաչ ծովուն, հարիք արծատ, պատիր ոսկը, տաղթ թզե, տսվերկու պանջարա թղնիս հին է, հմմեն պանջարեն վեշուխ կաթը տակ։ Մահմուդ աղեն էլ էսաց, քարսուն օր զի մոհլատ դու։ Էսաց, հայդե, քարսուն օր քի մոհլատ։ Մաղդեն արիր, թագավուր աղջիկ էսաց, դու հերեք քու կնիկ բերիր, անվրե ըսքու մաղդեն էրերիս։ Էսաց, կնիկ, ինչ տանիմ, քարսուն օր մոհլատ ուզիրիմ, օր վրծովուն դուն շինիմ։ Էսաց, իշ չմ խարվե, գնա մաքու միջին կնիկ։ Միշնիկ կնիկ էսաց, իշ չմ խարվե, գնա մաքու պստիկ կնիկ։ Պստիկ կնիկ էսաց, Մահմուդ աղա, դու հերեկը զիարիր, ինչու ձենե կշտացար։ Էսաց, կնիկ, թագավուր ձենե քոշկ մուզի, վրծովուն օր շինիմ, քարսուն օր մոհլաթի մուզիր։ Էսաց, քոտու նակոլը, մարախ ման է, ատիկ սհաթը։ Մնաս թի 20-որդի 35 օր, մարդըմ կերթա թագավորին կսը, իս հսր Մահմուդ աղեն տիսիրի։ Թագավորն էլ շատ կուրախանա։ Իրիկ կնիկ կնստին վար խացին, կլա, անուն արտսունք կիլնը ժահր։ Պստիկ կնիկ կծած խա։ Են էլ կսը, կնիկ, հանվրե կծած խաս։ Կնիկ կծած խա։ Են էլ կրկի, պետըմ կարի տպիլու։ Կնիկ կիլնը եղվնիկ, կթրնի կերթա պանջարեն վե։ Սհատվեցին կտարնա գա կնիկ, նստի վարուր խացին, էլ մել կծած խա։ Թագավուրը աղջիկ Մահմուդ աղին կսը, քու թաժա կնիկ արտար հոդեն, անու քեֆ պի, ասա մհա ինչ տիլնը միր հալ, մի քոշկ տշին վը ինչ ըղտիլնը։ Էն էլ կսը, ար նա մատնիկ մտուք ու մատ, երկու սհատ մնացիր չուր լուսնա, գնա ծովու պերան, ոսկը աթոր տրած նստի վերա, քու նարյուլեն ֆրֆռուց տիր հինի, քի լաղի չկա, քոշկ շինվիրը։ Թագավուր կիլնը կգա, հերճիվ թագավուրին չկայնիս։
թագավոր էլավ վիրուց էրը էսաց. Աստծու սիրուն էլնը, ֆախկիր մարդ շատ կամաչ քոշկին, թղթարնան նուր մատնիկը ակ լիզը։ Ազ մատնիկ լիզեց, խարամ էլնը, նա քոշկ կա հուրտակ նա աթոր, թակավուր ասքերով, պարվով, վոզրով կորսավ։ Դովլատ կուշին թղին, իրի վար Մահմուդ աղի գելխուն։ Արին թակավուր ուր ինձ խամար։ Մահմուդ աղեն հորողքից հուր մեր հուր քաչալիկ առից իպի էրկրեն։ Հեսաց պարավ, նա լաչքի շատ կշախեր, թի հարաչվան լաչ։ Հեսաց թագավուր, էսա լաչ քանցիմ լաչ խորոտ կշախեր։ Գնիկը տատրի նա թիվի վերա, մեկ նա թիվի վերա։ Եսաց, ճուրըմ դու իս խմիմ։ Իրեք դիր թամադար էլավ, նուր էտու ծեր։ Եսաց, խացըմ պի իս ուտիմ։ Իրիք դիր թամադա էլավ, նուր խաց իտիր հարչիվ։ Եսաց, եսիքի միրազնը։ Հետ ընտրուն եսաց, դու իմ աղբեր Մահմուդ աղենիս։ Եսաց, խա, նուր, անունք խասան ուրինց մրազին, դու էլ քուն։